Եւ եւս մենք կողմից ցանկանում ենք, որ հնարավորինս շուտ խաղաղություն արձանագրի տարածաշրջանում Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ եւ ընդհանրապես խաղաղություն ողջ տարածաշրջանում արձանագրվի։ Ցանկանում եմ, որ մոտ ժամանակներս կնքվի այդ պայմանագիրը։ Ես գիտեմ, որ դուք շատ աշխատում եք այդ ուղղությամբ, եւ ողջունում ենք եւ կաջակցենք լիակատար Հայաստանի հարաբերությունների խորացումը Եվրոպական միության, որտեղ Հայաստանը պատկանում է Եվրոպական միությանը, եւ վերահաստատում եմ իմ ընկեր նախագահին, որ մենք աջակցենք, սատարենք ամեն կերպ այս ընթացքը եւ այդ նախաձեռնությունը եւ համերաշխ ենք եւ ձեր կողքին ենք դեպի Եվրոպա ձեր ճանապարհին։ Ավարտելով իմ խոսքը, անչափ շնորհակալություն եւ ձեր նախաձեռնության համար, ռազմավարական գործընկերության համար, եւ մենք ընթացք կտանք եւ շատ շուտով հույսով եմ, որ արդեն արդյունքներ կունենանք։ Միայն ճանապարհ, ես կարծում եմ, որ մենք կարող ենք խնդիրները կարգավորել, դա դիվանագիտությունն է եւ դա աջակցում է եւ Հայաստանը եւ Կիպրոսը այդ ճանապարհը, եւ զգում եմ, երախտապարտ եմ, որ ինձ հաջողվեց տարիներ անց հայտնվել այստեղ, այս գեղեցիկ երկրում, գեղեցիկ վայրում, գեղեցիկ մարդկանց շուրջ, իսկապես սա հիանալի փորձ է եւ ցանկանում եմ մինչ ավարտելը իմ առաքելությունը որպես խորհրդարանի խոսնակ, շատ ուրախ եմ, որ գտնվում եմ այստեղ եւ ավելի ուրախ եմ, որ այս փորձից որպես խորհրդարանի խոսնակ ես ձեռք բերեցի այսպեսի լավ, հրաշալի ընկերներ, ինչպես Ալենը եւ մնացած մեր գործընկերները։ Ես վստահ եմ, որ այս ընկերությունը կշարունակվի անկախ մեր կարգավիճակներից։ Անչափ շնորհակալություն ձեզ։